Ercan, bari yereko bolorit. Esor mi kan et video tesa orde. Parkavats asam, chigidem. Tagayken ovker asum en menk shnorakal enk Nikolin vor mer kyankere parkets. Likh mart esor et vertsrela dogma u asuma apre Nikolo likh kyankere parkets. Yes. Են ես կանանց չեմ կարա բան ասեմ, չեմ կարա մեղադրեմ, հիմա այդ մարդիկ տենց են մտածում, բայց պոստերից եկած տղեկ, ովքեր ասում են շնորհակալ ենք Նիկոլին, որ մեր կյանքը փրկեց, մեր կյանք փրկողը Նիկոլն է, կյանքիս մեջ առաջի անգամ եմ տենում մերսի, որ մարդ ասում է մերսի, ու դրա մեջ ավելի շատ անշնորհակալություն կա, քան շնորհակալություն, հիմա ասեմ անշնորհակալություն ում հանդեպ, անշնորհակալություն զոհված տղեկի հանդեպ, անշնորհակալություն գերի ընկած տղեկի հանդեպ, այդ էլ բացատրեմ խի, ինչի համար, ժողովուրդ, հելը պատկերացրեք էլի, նոր եմ մտե եթեր, հիմա 231-35 հոգի նայեմ, մի հատ պատկերացրեք ես սաղս մի տեղ ենք, ու ինչ-որ մեկը տենց ենցերից մտե, խփելով գալիս է սաղիս, ու մնում ենք ես ու ձեզնից մեկը, մնում ենք երբ, երբ որ ինչ-որ մեկը, ասում է էլ մի խփի, այն դեպքում, որ կարար են ամենասկզբից ասեր, մի խփի, ինքը սպասել է այդքան մարդ մահանա, վերջում ես երկուսից թողեց, ու այդ մահացողները մեր ընկերներն են, մեր հայրենակիցները, մեր աղբերները, մերն են, մեր հայն են, արդյոք այդ դեպքում ճիշտ է այդ տորմուզանողին ասել մերսի, թե պահանջել բատավար, որ կարա իր այդ տորմուզը տա իր խեն, դեմից չտվեր, ես գիտեք ինչ է ստացվում, են որ ապրես, որ մեր տեղ ուրիշ մարդիկ մեռան, մենք եկել էինք մեր հայրենիքի համար բան, բայց մերսի, որ մեր տեղ ուրիշ մարդիկ մեռան ու մենք եկանք տուն, ապրես, ես հետ եմ տենում դրա տակ, այսինքն փրկեց, ինչ փրկեց էլ, հետ եմ ուզում հասկանամ, ասեց հողերը տվեք, պոստերը թողեք, գնացեք տուն, դրա համար ասում եք մերսի, այսինքն երբ որ պոստը թողում գալիս ես տուն քո կամքով, մարդը մեկը դրան ասում է դասալիք, բայց նույն գործողություն անում ես իր կամքով, դա կոչվում է փրկություն, ես ուզում եմ տրամաբանությունը հասկանամ, որ ինչի համար եք ասում մերսի, ես անձամբ ինքս իրանք ասեի մերսի այն դեպքում, եթե ես իմանայի մինչև այդ օրը, ինքը հնարավորություն չի ունեցել այն կյանքերը փրկելու, որոնք արդեն չկան, այդ օրն այդ հնարավորությունը եղել, այդ օրն ասեմ, ստոպ տվեք, փրկվել ենք, որ պարս չի, պտի ասես մերսի, այսինքն պարս չի որն անդե չգիտեմ, մելը ոնց կստացվեր, արժեր մերսի ասել, չասել, չգիտեմ, բայց ամեն դեպքում գոնը այդ դեպքում կարելի էր էլի, ասել իմ արդը այդ օրնա կարացել, այդ օրնա ստոպ տվել, երրորդ օրվանից, եթե ոչ առաջի, բոլորիս է հայտնի, ինքը հանգիստ կարար ես ամեն ինչը դադարեցներ, ինքը դադարեցրեց լիքը մահեր հետո, զուտ իրա կամքից ելնելով, իրա ցանկությամբ, ինքը հետևում էր ոնց է ամեն օր լիքը հայտաղա մահանում, մի օր որոշեց լավ, արի բան անեմ, լավ, ստոպ տամ, արդեն 44 օր զայլա չկա էլի, տենց երևի, ով տակը մնաց, ով կենթանի մնաց, փառք Աստծո, ինչքան շատ կենթանի մարդ մնա, այնքան լավ, բայց գալ ու բարձրաձայնել, հա, հոգուդ խորքում շնորհակալ եղի, հոգուդ խորքում պատկերացրա, մտածի Աստված արեց, դու քո անձնականով, որ անձամբ դու կենթանի ես մնացել, դու տունն ես, բայց բարձրաձայնել դրա համար, այդ թեմայով բարձրաձայն խոսալ, ասել մերսի, ես չեմ հասկանում, այդ կամ վաբշե չմտածելու արդյունք է, կամ կարճ մտածելու արդյունք է, կամ լրիվ ուրիշ ուղղությամբ մտածելու արդյունք է, թարգեք այդ մերսիները ասել, մարդու ով կարար դրանից առաջ լիքը մարդու կյանք փրկեր, չի փրկեր, ես գամ ասեմ մերսի, որ ես կենթանի եմ, ես սաղ եմ մնացել, բայց իմ ընկերները մահացան, իմ հայրենակիցները մահացան, այն դեպքում, որ կարային չմահանայի, նույն իմ կյանքը փրկողի իբր տենց չակերտավոր, նույն փրկության շնորհիվ, ես ուրանամ այդ ամեն ինչ, այդ սաղ տղեկին ուրանամ ու մտածեմ ինչ լավ է իմ տեղը իրանք մեռան,
Այսինքն լավ ոնց է գնում ենք կռիվ այն հույսով, որ Նիկոլը մեզ փրկի գանք տուն, նպատակը այդ էր սահմանեթալու։ Այսինքն ամոթ է, որ դու քո կամքով հողը թողես գաս, որտեղ դու կլնես դավաճան, բայց նույն քո այդ չարված բանը անում է Նիկոլը, ինքը փրկի չէ։ Մի հատ տրամաբանություն կպցրեք իրար, հասկանամ, ես կարող եմ մի բան սխալ եմ հասկանում։ Կարող եմ, չգիտեմ, ինչ որ չգիտեմ էլի ես։ Ինչի համար մերսի։ Բաբշետը տենց վաղ գալիս են, ասում են, արա, բա որ կարայիր, փրկեիր, մարդ այդ վաղ չի նկատում, որ ինքը, այսինքն մարդ ասելով այն մարդով գնացել անձնը վիրաբար, իր կյանքի վրա խաչքաշած, կամ կգա, կամ չի գա, իր աշկին էլ չի գալի, որ ինքը փրկվել է, բա որ կարես փրկություն, ընկերներս խի մեռան, այդ է ասում ասողը։ Կամ, չգիտեմ, բարեկամներս, աղբերս, հերս, չգիտեմ, գալի ասում եք մերսի, մենք շնորհակալ ենք Նիկոլին։ Տղեք, ես չեմ հասկանում, կարանք բաբշի այդ պերսոնաժը սզ ռադանենք մի կողմ, ես գերիների հարցով զբատենց նույն էնտուզիազմով մտեք եթեր, ինչ-որ գաղափար միտք առաջարկեք, ոնց գերի հետ բերենք, ինչ անենք, ոչ թե եթերը պահեք Նիկոլին մերսի ասելու համար։ Հլել չեմ ասում, հլել ուրիշ թեմաներ չեմ ասում, եթե չենքան ասելու բանկա, որ տենց էլ չեք հասկանախ, եք ասում մերսի։ Հլել չեմ ասում նրանց, ով ասում է հետը տենք, եսի մինչ ենք, եսի մինչը տենք։ Ժողոր թարգեք այդ մուտիլովշիկին մերսի ասելը։ Ես պրոստ աղբերական խորհուրդ, մի հատ նստեք անալիզ արեք, էլի, զուտ անալիզ։ Արդյոք ամոթ չի ընդեղից գալ, ուրախանալ, որ այսքան մարդ արդեն չկա, մենք փրկվանք, ապրես Նիկոլ ջան։ Այն տղեկն էլ հեչ, մենք սաղենք, ապրես Նիկոլ ջան, ուրեմն մենք հետը տենք։ Բա այն տղեկի համար, որ դուք տենց մտածեք, որ ես տենց մտածեմ, որ ապրես, որ մենք սաղենք, բա այն տղեկի համար, ով վիզ դնի, ով վրեժ լուծի, ով պահանջի արդարություն։ Արդարություն պահանջում են մենակ սեփական այդ ներսից դուրս գալուց հետո, մենք դուրս եկեք, ձեր մեջ շնորհակալ եղեք, ում ուզում եք, մի արտահայտվեք, ամոթը տվեք, ամոթը։ Ես սաղ ասաց, ես մի հատ անալիզ արեք ընդհանուր, ինքներդ կհասկանաք ինչի մասին եմ խոսում։ Ընդամենը այսքան բան էի ուզում ասել, լավ եղեք։